Ay bu ben. Ye buramın Türkçe'ne gartpan mı çıkınlar. Ye de unaren lagam asoreren Türkçe'n per bat bilin. O da rüdesnek bor görünü mitkin meçka içpes gırnak desel un naturalite de l'alphabet. Aysin ay bu ben ha. Martrayın ister duman. Payt bienu gaden kapate lezvi naturin. Lezvin meçen kanin korku. Ուրեմն, լեզ այպուպենին ձարկումը, օրիժինը, ինչպես սկսեն, լեզվին լեզուն են, ոչ թե ուրիշ լեզուն էր, ուրիշ այպուպեններ, ասիք պան հետագրական կողմն է մաշտոցյան տվրոցին, հիմա խորքին մեջ գորյունը, եթե լավ մտածենք, ինքը գներգայացնե մաշտոցի տվրոցը. Korki met bu işte çun maçta olsun şut panel. Unik görünün tekste ya dinç var aynı derkar batı. Et grupin, et kumpin. Kaha partner gelmedi. Orkan agor mar görüne ink megene. Payt korki met ink ugera der maç. Asim aşağı geldi der maç oldu. İnk de saat zer saat var. Tebe ink ugera der yeznigin uş yevremontin. Uramın ink grupi mı met? Գրուպի միակ կրողը եղած է, հետևը պար այդ գրուպին կաղապատները այս կաման չապով իր կիրքին մեջ կար, ադորավար ես կսեմ, որ վարդ մաշտոցին, մաշտոցյան տպրոցին իդյոլոշին կամ կաղապատներ ու դա լեզվի և այդուպենի մասին, ամեն լեզու ըստ մաշտոցի բիլինց են, ամեն լեզու բետք է ունենա իր այդ ուպենը, կարելի չէ ուրիշ այդ ուպեն մը կործած են լեզվի մահամար, ինչպես որ ուզեին ժամանագին հայրեն եմա լատիներեն դավեպաները կործած է, չու է արդեն ասի ոտի մեջ է ներկայի Սեն որ հայերենը, հայերեն կիրերը թժվար է, լավապույնը լադիներեն, լադիներեն տարերը, ծիկակ ուզեին ալունել, արդեն ազային արկուսան երետքին չեղավ այնովեն, դո աս ինչ պան է, գիտեք, կարծեք թե լադիներեն տարերը թյուրին է, չկի Գարձեմ, որ ինչ որ հայկական հետ է չէ սորվին, ինչ որ ոդար լեզվիկը բատկանի, ոդար մշագույթին պետք է սորվին, պետ հայերինը ոչ։ Եվ ասիկա ունի իր շատ շղտականի դեպանքներ, այդ։ Ասորերեն որ հիշեցիք, հիմակ բան առաբերեն կամ եպրայերենի գնմանի աշուրդ, անում կպակցն են, այսին ինչ-որ կսենք դարերը գպագին իրարում, և հետո ինչպես ասի իրենք ծայնավորներ չենք կրեր, հետո իրենք ալ բագաս ծայներ հայրենի համեմատ, և ամեն է մեզ ամբադեղությունը կխորին մաշտոցին համար ծայնավորները չկրել այդ թանյելի այկուպենը, որ առաջին անգամ իպրտե մաշտոցը փորձած է երկու դարի, անդիկա թերևս այկուպեն մներ, որ մեր ծայնավոր չգար։ Եվ գսե, որ 29-ը պավատ, 29-ը պանել, եթե 29-ին ավելցնեք վետ ծայնավոր, որդև հայրենը վետ ծայնավոր մի, Ա, Ե, Ե, Ի, Ո, և Ը, Եթե վեց ավելցն են, կլակ 36, ասա պաներ գա, թեորիներ գա պետք է սել, որոնք ամբայման պանչան, ժժվար է պատտել, ավե բարակայի մաշտոցի որոշումը պոլոր ծայները կրելու, պամմն են, իրեն հադուկ երևութմն են, և ուրեմը հայոց տալ իրենց լեզվին համավադարթանող այդ ուպենմա
Չուզենք, թե չուզենք, այդ այպոպենը 1500 տարի, ինչ է հիմա էլ, կրետ է անսխալ գերբով կրնանք կգործած, որման։ Սերքոր, ինչպես կսեն, ժենյալ տեղ զումբն էր, որ կանալվոր 3 միլիոն կամ 7 միլիոն հարգով արը, չեմ գտեր։ Ուրա, ավացիկ գորյունին քիրքին, աշուշատ նյութեր կան քիրքին մեջ, այդ կոլորի մասին չէ գնախոսին, նպատակզարձեցի, պրանսերենի, ախլերենի տարգմանված է, ախլերենի տարգմանված է, կա ավանցին քիրքով, պրանսերեն տարգմանություն հադորով չի գա, ժոնպիեր Մահեն տարգմանած է, և ադիգա կգտնվի ռովյու դեզետյուդ Արմենիենին է, իրեր որ թիվին մեջ, շատ անոթասյոններ չունի։ Ուսաք Թոմսոնը կրազի անտրեմ ինչպես։ Չէ, Թոմսոնը չէ, Թոմսոնը չէ, ուշ պեգն է, որ տարգմանած է անգլերենին, կեշ չէ տարգմանությունը պետք է, Սելավայ Բարակայի ծերմն է, որ ամտնեք մեջը։ Հիմա, ուրեմն առաջինը, որ կնկատեն Բաքուչ, անգա կգոչում, ակատանքերուս, ակատանքերուս, որը ագատանշուս են վրասերինով, կամ այլ ագատանշուս են վրասերինով, և երտեմ նար գսեն լագատանշ, այսինքն ագատանշին դերակրված իրկը։ Ագատանքերուս, կտեսնենք, փոքրանություն, այս քիրքը ուրեմ, ինչպես որ Ղազարը դեսեր, առաջին, Բաքմութիան առաջին քիրքն է, եթե գուզեք իմ հրատարանին առաջին պանը ագատանքերուսն է, և պարբեցին, այսինքն Ղազարը, անվոր կգրե ուրեմն հինգերորդ տարում, Ղազարը ինքիրքը 485 են, 490 է, երբ ուղոցի Բաքմութիան հայոց, հայոց Բաքմութիան, հայոց Բաքմութիան, Ղազարը ուրեմն, Հազար պարգեցի, այմա Հազարը իչիք ինչ գրայս տվագաններում, ուրաման ինքը կնգատ է ակատանքերոսը ույնմը, իրանունը ուրաման անունեն կերևի, որ ույնմը դեղթի են լա, որ կրածի այս քիրքը, կանի որ իմ քիրքին մեջ կա խոսումը, որ գսե, թե դրտատ տակավորը, հայոտ դրտատ տակավորը, ակատանքերոս հումինեն, հումին գբատվիր է, որ կրե, ինչը հայոց Քրիստոնյա տարնանում բատնությունը։ Հայոց Քրիստոնյա տարնանում բատնությունը մենք գսե հայոտ տարձը։ Թարձ, թարձ պարը սել է նայը կոնվերսյան, թարնալ է կոնվերթիր, ուրեմ հայոց թարձի բատմություն, հիմա պտեք թարձը հիմաստը չունի, կան շատ կիչ, հիմա թարձը, վերա թարձը, պարերում մեջ կա, կան թարձավը կա, պայց այդ իմաստովը կոնվերսյոնի իմաստը ավերի հին իմաստինի, բայց սպեսիալիզի կրագանության մեջ թարձը կգործածվի կոնվերսյոնի համար։ Ուրեմն ակատանքերոսին դրտատը ակատանքերոս ույնեն գխնդրե, որ կրե հայոց թարձին բատմությունը, բայց այն ավենա հայերը այկու պենչում,
Oranın akatanke olsa kradze unale. Vor hedo takmana hedo takmana zen hayrenim. Եվ ամեբարակայի ակատանքեմոցը կիրքի մեջ գրեդի մեկը, որ դեսած է, ագանավես է, թե մոնքուլ է, հայերնով դեսեն ագանավեսը սել է, անվոր կդեսնե, ագան ինչը սել է երեկ հանքնով աչկ, ագանավես, Ագանադես երբեր մնգեցենք, ագանադես վգար, տեմուան։ Բայց մենք պետ չունինք ագանադես վգար սելու, խորքի մենք դուբլոմ են։ Եվ ագանադես է անևոր, խորքի մենք այնքանա դուբլոմ չէ, ճիշտ չէ սարձս, կարի որ վգար սելու տեմուան, Կանի որ գրիքոր լուսավորիչը աստուծով վգան էր, այսինքն գվգա էր, որ աստված գա, եվ անոր համար է, որ ինքը գնդունի չարչարվիլ, դոք մաղթիր գլլա, որեմ վգան մաղթիր է թեմուան իմ աստով, հիմա ագանալդեսը սել է, որ ինքը դեսած է դեսնել աչկով ասպանել, պերսիսը չոր բգարը, դրնան բգարը, դրնան բգարը, եթե ինձ մեն խնդրեն։ Հետ բապար ագանադես եվ բգարի դեր ու շատ մոտ են, եվ մեն մեկը մյուսին հետ կգործացվի հայերենով, ուրեմն թե ինչպես գրիքոր լուսավորիչ հայերը, ուրեմ նսկիս, այդ ամբողջ պատմությունը գենտացրեն, որ գիտեք, պետ չունում ձեզի բատմելու։ Ակատանքեղոսի պատմությունը գսկսի 228-ը, 228-թվականին Հայաստանը և Բարսկաստանը իրապտեն, Հայաստանի մեջ կան աշագունիները, որով իսկ Բարսկաստանի մեջ պանգա ուրիշ ընտանիք կա, ուրիշ ընտանիք կա և այդ երբու ընտանիքները դող մեղը իրատտեմ է, որ գտրվին, որով Բարսկաստան և Հայաստան անտատար բայկարի մեջ է։ Ամեբարակայի այս բարպությունը, ուրեմն, դուք կենտատրեմ գարտացած եք, գիտեք ինչպես հայերը տարձան Քրիստոնյան, գրիքոր լուսավորիչի նորով, ինչպես Քրիստոնյա եղան, տարձին բարպությանը, գիտեք, այո կիչման, գրիքոր լուսավորիչին հետո դրտադը և այդ տեղյանի, չեմ պատներ, ուրեմ հոսքը բարձի ատիկա։ Այդ ակատան կեղոցի կիրկը ադել ընտարավեց։ Եվ ամշուրդ պանով հեսկսի կիչմա պատմություն հեսկսի հիմ պատերեն, հիմ ժամանակներեն, Քրիքորին ընտանիքը, որ բարձել էր, այսինքն բարձիլ են, հայրը անագն էր, որ բարձիկ տակավորը հրգած է, որպես իկա ասպաններ այոտ տակավոր խոսրովը։ Եվ անագ գուկա տակավորը խոսրով զինկնդունին, բայց անագի նվադագն Քրիքորը անագին որդին է, անագին դղան գպաղծնեն, ուրեմն գպաղծնեն գտանիմ գեսարյա, Քրիքորը գմետնա գեսարյա, անդերեն է, ուրեմն եվ որ գեսարյա գլա, երտա եվ որ գմետնա Քրիստոնյան գլա, ուրեմն եվ որ դրտապ խոստրովի դղ
Hayastani'nin takavurusunu paraktığına. Yani bu dağın altı stadına gıpaktığının gıdanin aysan kan püzantiyon. Dırta taçoğu tünler gülün ha. Yer iren noren gıtartsının tani Hayastani'nin takavuru. Hayastani'nin takavuru gülüller gıtarına nuka. Gıtarına dırta. Yer Krikor gımıtne dırta di Tarayutiyan meç. Dövyan pani meç. Anor panagin meç. Ve var bunal meşter gelle var Krikor Kristonyan. İrme gıkıntıren var Pohre Geronkı teratarına Kristone utiyan. Nere utiyan? Heta nos utiyan. Krikor gömeşe yer uramın kıskısın çarçarantınere. Karasun da, karasun desek çarçarak. Kirkin mek gare vormazsa çarçarak nerne. Bir dakika. Yer derço, yer var Krikor gömerje bana. Pohel irgeronka. Yet tartsit çıkar. Ezin yet detanos çıtarna. Aysan kam zin kıneden. Hor virab. Hor virabı kidek. Hayastan. Հուն այդ եկրեցի նշինված է և դարնալ փոս մգա։ Եվ հոն գնետ է, մինչ այդ Հայաստան հուկան 40 գույսեր, հրիպսիմյանց գույսերը, որոնք կպախին պյուզոնտալյան գայսրութեն են, հրոմեյական գայսրութեն է, և հուկան կհաստատվին Էջմիածինի մոտ։ Բզիկ բանկ մգահինն է, և անշուշտ գայսրը, ույն գայսրը, նամակ կղը գետրտադին, որ այսպես գիներ գան, որոնք արդյոք եթե եգած են ձեր մոտ, ձեր պագալեցեք, խրգեցեք մեզի, որդեք գայսրը սիրահարված է այդ գույսերեն մեգում, Բայց ուրեմն դրտադը պանում ագն է, թեց մուլի կրե, երգը տնեն բարդկերը հրիպսիմեն, որբես երտան, որ հրիպսիմեն կտնեն։ Այլ դերջավես կտնեն բարդկանը հրիպսիմեն, որ կտնվիր է չմիածինի մոտ, դեղմը պահվտած։ Ուրեմն տակավորին Երբ որ թակավորը գտեսնե Հրիպսիմեն, ինքը սիրահարվի, դրտադը գսիրահարվի և ուրեմն ինչպես գլա, Հրիպսիմեն կգան չէ բալատ, Հրիպսիմեն չուզեր, վերջապես կճարճարեն, Հրիպսիմեն գմեն։ Մինչ այդ 13 տարի անցել է, Գրիգոր Լուսավորիչը, ուրեմն 13 տարի անցել է, թակավորը Հրիպսի մեկ մերնել եմ վերջո, մելանքոլի իմը մեջ գինա։ Եվ գսկսի պոխվիլ, նույնիս գսեն, որ գսկսի անասունի նմանիլ, անասուն այն կտանի ուտկտանալ։ Եվ որ մեկ որ որսի գերտա, այն ավենը որսի կտանի մա իրեն գամում, չէ, ավեն ճիշտը որսի երտալու ճանքում վրա կարկ են գինա, արգած մտերը գունել ավսի երեկութին, գտարնա կե անասունում։ Եվ ավասի պարադի մեջ խնդիր գա, տակավորը հիվանդ է, եվ այն հան իշխանություն օբնի դուար է, իշխանույին դիկրանին դրտադին կույրը, երազ գտեսնու երեկ անգան։ Առաջինին հեշտակ աստուծով գսել, որ դրտադը եղպայրը տրգելում պետք է Գրիգոր է գարջեք։ Գբարդ մեն իր երասով, մենք չու ավատար։ Գրիգորը դաս երեկ տարգեր կաղված է, պետք է մերածը բա։ Երկրորդ անգամ, երորդ անգամ, ուն դեմ չապես գսել, որ երտան Բազավես որով դետք բարավմը ամենորդրա ներոտում հած
Եվ չուր դարձրել, ուրեմն վիկորը 13 տարի դեր վեր կա։ Առաջին անգամը որ դրեն ինչ եղավ ռեպսիմյան զգույշերում մարմինները։ Էտրանժ, դա դեր։ Ուրեմն վերջապես հայոց թաղցերը ստացի եւ վիկորը գող պանգել։ Մգրտե, տակավոր, տակուհին, ամպողջ, բանա, արկունիկը ինչ-որ գսեն, թուտակուղ, վերջավորության Հայաստան այցևով գտարնա Քրիստոնյակ, Գրիգորին կբիմերնի մոտավորապես 330-ին, հայերուն այս թարցի բարդությունը ակատանքերոսը տվական չի դար։ Դրավ տվական չի դար։ Եվ գսեն, որ 301-ին անգով կոնվերցիոնը գտա, Գրիգորը կմեռնի 330-ին, չեն գիտեր։ Եվ որ կքաշվի պանեն եկեղեցու կյանքեն և Գաբրի ջտնավորիպես։ Իր դղակը, իր դղան, մեծ տղան, Արիստագեսը պիտի տարնա իրեն հաջորդը, այսինքն պիտի տարնա կաթողիկոսը, ասենք հայրապետը։ Ագատան Գեղոսին բարդությունը ասել, հարց, կաղում, շուշու, ինչեր կան։ Դարի որ Ագատան Գեղոսին բարդություն ունի 3 մաս։ Առաջին մասը պանն է, մինչև կոնվերցիոն է։ Երկրորդ մասը ամենի երկար մասն է, որ կսեն լանսենյոման դը գրեգուարն իլյումինատոր, այսինքն Գրիգոր Լուսավորչին վարտարելությունը, որը տեսակմա Սուրբ Քրքի վրա հիմնված ուսմունքն է, երկար տեքստն է, աստվածաբանական տեքստն է, որը իբր թե Գրիգոր Լուսավորիչը դա թագավորին, իբր ուսմունք, գրթություն, երրորդ մասը ետ պատմություն դառնա։ Ուրեմն Ագատան Գեղոցի քիրքը հիմա պրոբլեմ։ Ագատան Գեղոցի քիրքը հունարենեն թարգմանված է հայերենի, հույնի մը կողմ է, ադան բան չի գա։ Մանավանդ որ իր լեզուն, մանավանդ մեջ տեղեկությունները այնքան հայերական աղբյուրները կան։ Հետո մեջը գա խառնված պատմական, նախ գա պատմական պատմը, հետո գա նաև ինչ-որ գսեն մարդիրոսակրություն, լողեսի դմաղթի է, Գրիգոր Լուսավորիչին գյակը գա։ Ուրեմն արդեն մեզի հասած է ուրիշ լեզուներով Գրիգոր Լուսավորիչի բիոգրաֆի, որ տեսեն բիոգրաֆի դը ուրեմն Գրիգոր։ Ուրեմն հայերենով ադիկա չի գա, բայց ասել հայ եր հայը իրենը պետք է որ հատը լար, կորսը բարձ է։ Հետո գա հրիպսինյան պատմությունը, հրիպսինյան զգույշերում պատմությունը։ Ուրեմն այս շատ բան գա։ Այս պատմությունը հունարենով գրված է, խնդիրան է, որ հունարենով թարգմանություն մը եղել է 5-րդ տարում վերջավորությունը, և որը այդ թարգմանությունը հունարենով հայերենի վրայով է, և ոչ թե հունարենեն առանցին պանման է։ Ուրեմն գտանք ասել, որ այս քիրքը ըստիս շատ լավ կոմպիլացիոնն է, այսինքն զանազան բաներով կոմպիլացիոնն է։ Մեկ կողմ է գա Գրիգոր Լուսավորիչի գյանքին և անոր ավանդությունը, հետո գա դոկտրինալ մասը, որ հավանաբար ուշմ է գրած է, և գա մանավանդ ինչ-որ գսեն ռեսի պոպուլեր կոնսերնան լա մորդը, պերսոնաժ ըմպորտո, ասանք բաներ։ Եվ որոնք շատ լավ խառնված են իրար, ու պետք է դեղ սյութուրները, ասենք գաբերը այնքան լավ չէ,
Եպոր օրինակ Գրիգորու Զավորիչը ցուցել է ինչպես էսի բանն խորտիրապեն եւ գծե ուրեն բույսեր, հա, ուրեն բույս ուտակված են բույսերը, հասկան որ դա չլար։ Այդպես չլար։ Գրիգորու ինչպես գեկի դեր։ Այո, բարակայի քիրքը հետաքրքրական է։ Որտեղ կրված է մեկումը գողմը, որ Հայաստանի հետանոսական շրջանի գրոմանգան սիստեմի բավական ծանոթ է։ Քանի որ ինքը դերեկությունը դա հայ աստվածների մասին, հայ պանթեոնի մասին, թե ուր գային մեծ գրոնագան կետրոներ, օրինակ Աշտիշատ, Աշտիշատը որտեղի մեջ տեղներ, բամներ, քաղաքներ, հետամոսական գրոնքին գետրոնը Աշտիշատն է, քանի մտեղ է գային այսպես Հայաստանի մեջ։ Հետևաբար կրված է մեկումը կողմը, որ ուներ ձերքին բավական աղբյուրներ հին գրոնքի մասին, որտեղ Գրիգոր Լուսավորիչը նախքան հայերը քրիստոնյա դարձնելը ամենեն առաջ պիտի կանթե հին գրոնքին տաճարները։ Եվ հիմա որ Հայաստանի մեջ տեղ-տեղ կփորձեն բեղումներ կտեսնեն, որ ունենք որոշ տաճարներ նախքին հետանոսական տաճարներու վրա շինված են, որոշ եկեղեցիներ, օրինակ Երևուկ, Երևուկի տաճար, որ Հայաստանի մեջ է, բայց սահմանին շատ մոտ է, խոշոր տաճար, խոշոր։ Եվ բադիկա հայտնի է, որ նախապես եղած է բան, հետանոսական տաճար, հետո փոխված է և եկեղեցի տեղածած է։ Հիմա անշուշտ հետանոսական շրջանեն մնացած միակ բանը, միակ հուշարձան մոնիվոնը տանն է, կարնին է, որը դա ճար է գծեն, այը բտիպ դա ճարն է, հետո պետք էր անքով բարատ մնալլար, ինչ-որ գծեն ամարանոց, ամարանոցի, տակավորի ամարանոցը։ Այս շատ պան ոտքի չէ, կան որ Քրիստոս Գրիգոր և իր բաները, իր ընկերները կանտած են բոլոր տաճարները և այրած են ուրեմն բոլոր հետանոսական շրջանի քիրքերը, ինչ որ կար։ Ոս է որ կսկսի դեպան վիճաբանությունը, որ գսե այո Գրիգոր Լուսավորիչ այրեց բոլոր մեր հին հետանոսական քրագանությունը, հայերը ունեին ուրիշ քիրերով քրագանություն, որ Գրիգորը այրեց։ Կամը չէ մնացած այդ այրը աներ են, օրինակ քանի շենքի բարեկ մասերը մնացել են, բայց քրված կամ արդանակրություններ չի գա, քոնե ինչեր հիմա համ հայտնապետված չէ։ Ուրեմն Գրիգորի այս քիրքը հետաքրքրական է, որ ի վերջո որոշ պատկեր մգուդա հայերու բանին դերապերով, քրիստոնյական, քրիստոնա թարնալու պատմության, որ հայոց պատմության ամեն է կարևոր թեպքերեն մեկն է, քրերու քյուդեն քրարեր քյուդինետ։ Բայց քրերու ուրեմն Գրիգորը գտարնա այդ ձևով ասկալին մեծ է, մեծ ասկը հիմնող, չէ, եկեղեցին հիմնող։ Եվ այդ ձևով իր սերունդները մինչև Սահակ Բարդը պիտի քրավեն եկեղեցին հիմնական պաշտոնը, իտանան հայրապետ, այն ամեն կաթողիկոսները չէին ընդրվեր, ընդանիք են հոր որտեղ կաթողիկոսները գանդուտանային, հայրապետները գանդուտանային և անոնց ծավակները շարունակին, քիչ թե շատ, ճիշտ է որ Գրիգորին ծավակները շատ հարցեր մի ունենան, թակավորներ ունեն,
Ինչու, որտեղ երբ որ այս թարցի բակությունը եղավ, հետանոսական հետանոսներուն, հետանոս հավատքին, բոլոր ստացվածքները, գալվածները, լեգյան, ֆորսիե, որ շատ էին, անոնք անցան Գրիգոր Լուսավորիչի ընտանիքին, արդեն բարդեր, բան բարդերները, ունեցան մեծ ֆորսիե հարկություն. Եվ ուրեմն, երբ թագավորները, երբ այդ ֆորսիե հարստության վրա, չէին ուզել դուր վճարել. Ուրեմն, թագավորության և գաթոր հայրավետներու եկեղեցին միջև սկսավ պայքարը, կոնֆլիկտը, իշխանության կոնֆլիկտը և նաև անշուշտ շատ բանին, տրամին գերնանդությունը։ Եվ քանի գաթոր եկոս այդ ձև քանի հայրավետ թագավորները փորձած են սպանել։ Ուրեմն պայքարը շատ սուր դառնա բաբ թագավորի ժամանակ։ Բաբը նեոր, որ սպանել դա Մերսես Կատոլիկոսը, որ հայրն է Սահակ Բարդակի։ Ուրեմն Ակատան Քեղոցի Կիրքի մեջ ասիկա չկա անշուտ։ Ակատան Քեղոցի Կիրքը գտնվում է մինչև 330 թվական անգով։ Ինչպես ասի, թվական չունի։ Ինչպես ասի նաև, որ մեջը գա չափազանց շատ ներկա մարտիրոլոգի թեմա։ Բգայա, ինչ-որ կսեն բգայապանություն, բգա մարտիր, բգայապանություն, դիսկուր սուր լը մարտիր։ Եվ հետաքրքրական այն է, որ Գրիգորի կյանքը շատ հավանաբար ներշնչված է մարտիրի քրագանությանը, որտեղ այդտեղ քրագանություն եղած է քրիստոնեության կյանքի պատմության մեջ։ Քրիստոնեության մեջ շատ բաներ դան, ադանք տեքստեր շատ են, և Օզեպը, Օզեպ դու սեզախ են, որ բանին իտուար դել եգլինս կիրքին մեջ, ադանք բաներ շատ կբատնեն։ Ուրեմն Գրիգորի կյանքը շատ կնմանի այդպես վգաներու կյանքին, միայն թե սովորաբար վգաները գմերնին, չարչարանք են վերջ։ Գրիգոր Լուսավորիչը չի մերնիր, որտեղ եթե մերներ, եկեղեցին չլար, ինքը գվերաբրի, չարչարանքներ են վերջը, գվերաբրի, և ուրեմն այդ ձևով գհիմնե հայ եկեղեցին, այսինքն գրոգ։ Ապասիկ Ակատան Քեղոսին քիրքը նորեն կոմբինեզողն է շատ մա պաներում, շատ մա շատ տեսակի կրություններում։ Եվ պետք է սել լեզուն շատ կեղեցիկ է, այսիք շատ լավ հայերնուվ կրված է։ Անդորան հինգերորդ տարուկ երբ կրված է, տեքստին կչս է երբ կրված է, տեքստին կսե, որ թարպանություն է ու հիմա ետս է դե համոզված են գիտնականները, որ այդ տեքստը չորորդ տարու տեքստ չէ, այսինքն հունավերով չէ, կրված է, երբ որ հայերը արդեն այպուպեն ունեն, երբ մոտ ավորաբես պերևս 480-ին, 480-ին, ակատան Քեղոս, 480-ին, ակատան Քեղոս, երբ որ գսենք հիմա, մենք նգադում ինք միայն քիրքը, չէ, քիրքը, որ մրա Ակատան Քեղոսի հայոց պատմություն գսեն, բայց Ակատան Քեղոսը անունն է, ինչ է Ակատան Քեղոսը, պեր չին գոտքը։ Ակատան Քեղոս սել է հունարենով, անբոր հուդա լավ լուրը գավիդի, սելվի կիդոն լավոն լուվել, կյապող երաջի Ագատոս, ան մեմոր գտա։ Հետևապար խորքի մեջ Գրիգորի անունը գվերա, Գրիգորի անունն է մարդը, որում շնորհիվ
Hayır, bu şunları abilerana, I think la bunvel, abilerana da beta hayırım. Vurdu kirkin meç, aslında ideolojik masne, hayır, Kristonya getarna, krete aspazayın vuruşumu. Aspaz, kardeş gibi çamade, vurbesi hayırım. Հարցը դերին մնա։ Աստուծո պլանին մեջն է։ Հետաքրական է, հատկապես այս իդեոլոգիկ բանը։ Եվ արքատան Գևորգը կնկարագրի, ինչպես Գրիգոր Լուսավորիչ կտեսնե տեսիլքին, և այդ տեսիլքի մեջ կտեսնե եկեղեցին, ինչպես հրեշտակը երկինքն գիչնե, և կգծե եկեղեցին պլանը։ Եվ հետա պանել հետա իդեոլոգիկ արժույթը ասիկա դեսիլքը ունին դեսիլքները միշտ ունին իդեոլոգիկ նշանակություն լեգիտիմ ուրեմն ամոն ադամ տեքստեր չեն քաղաքական նշանակությունն ունի եւ ուրեմն Գրիգորը գտնձե Հայաստանի Էջմիածինի բարձկերը եթե գուզենք ասի Գրիգորը գտեսնե ապելի ճիշտը Էջմիածինի բարձկերը որ հեշտագը, ադոր համար էչ միածին, ինչ ասել է, լա ու լմոնոժեն է դեսանդին, էչ իչնել, միածին ասել է մոնոժեն, էչ միածին, մոն կոնպոզել, հիմա տարձած է կաղաքին ամունով, բայց ինքը պանը, ակատանքեր ոսենք ու կա տենտարդիկա, Երուտու Բաբրյան, այո, Գրիգոր Լուսավորիչ հայերեն դպրոց է, քանի որ բարսիկ եւ գեսարյան են ծածը։ Որը էջիա, մաչ, էջ կրապարով ֆիլահասին դիչտել, հա։ Եր միա զին թե մոնոժեն։ Զին, ժեն, ծնի, միա մեկ, մոնո։ Սպելի հարկ, ես հոնի չէի բողեր, բայց, հորին որ կեսարյա եմ, ինկը բարդև էր արդեն, անագը բարդև էր, բարձիկ էր, անագը անագին որդին էր, ուրեմն գերտա կեսարյա հոնգը մեծնա, համարապար այն դեղ հայերը սորված է, որդև կեսարյան պոլիգլոտ, պոլիգլետ ուն հարհայպարագան էր։ Եվ եթե կնշպարեք, այս պատճարով հայ եգեղեցին հայրուր դարի մոտավորապես միշտ կաղթյակ իդիելա գեսարյո գետրոն են։ Ինչ-որ գսեն լեգլիզ Արմենիեն, լոտոսեֆալի դը լեգլիզ Արմենիեն, իդիելա միայն պանեն բաբեն վերջ որդեպ մինչև բապտակավորը կատոյ հայրաբետները, որպեսի տարնան եգրեցին մեծը, կերտային կորդպանգլային գեսարյա, այնդեղ է, որ առառողություն գրար և գտարնային հայրաբետ, Հայաստանի հայրաբետ, այսինքն հայերը, որպեսի հայրաբետ ունենան, պետք է որ երտան գեսարյա, ասորդ է մեր որ հայտակավորները պան են գբայքայարեին, որդեմ ադիկան դստեղ ձեր դեպոնոնս, կաղաքական դեպոնոնս, այսին գախում, այդ կաղվածութեն են թուր սպիտիկան կամաց կամաց, մանավան տրտադի ժամանակ։ չենք կիդեր, երբեք ակատանքեղոցի կրողը այլ դրտատը գխոսի, որնակ ամեր անգամ որ գճարճարեն, չարճարանք են վերջ, դրտատը գտանը ներողություն, ամեր անգամ որ դրտադին մարդի գճարճարեն Գրիգոր Լուսավորիչը, Գրիգորը, այն ադենը չարճարանք են վերջ, Գրիգոր, որ հոգեկան շատ մեր ուժում էր,
կսկսի ախոթել։ Կաղոթե աղոթքը հայերենով գրված է։ Այս ինչ որ մենք կգարտանք, ունավեն չէ։ Հայերենը եւ շատ լավ հայերեն մնա։ Ուրեմն, այդ աղոթքները հետաքրական են։ Ակատան քեոսի ցեմոր, կողը մեկը գար որ գարտանակրեր այդ աղոթքները։ Դե դու ճարմդո։ Այդ տեսակի դողություններ կան, որոնք ցույց կուզեն դալ որ քրոխը գուզե օթենտիկ են այդ տեքստները։ Գրիգոր Լուսավորչին աղոտքները որոշ չափով մտքերված են ակատանքեղոսի կիրքինի մեջ։ Եվ իդեոլոգիկ բովանդակությունը շատ շատ զորավոր է, բայց կիրքը բավական լավ կրված է, պետք է ասելու հազար դարի ակատանքեղոսը դնագատվել հայոց թարցին ամենե ճիշտ պատմությունը։ Բայց աստիգա տրադիցիոնալ կերպարտք է։ Որովհետև քիրքը դեռս 200 տարի վերջ 640-ի ամենները հավանաբար նորեն բանեղացի սրբակրված է։ Մեկը նորեն վրա են անցած է։ Այդքա դեռ հայտնի է։ Մանավանդը սկիզբը որում բանը չմոր ծամփոխանակության մեջ մտնելու երկար ասամյանթորություն դինում։ Ամեն բարքայի քիրքը շատ կարևոր քիրք մնե քրագան իմաստով, ոչ անպայման պատմական իմաստով, ինչ կվերապերի դեպալ տեղեկություններում ամենը հետաքրքրականը բանն է, հետանոցական աշխարհին դված բատկերն է, որտեղ միագն է, որ նման բատկեր դամեցի։ Որով արդյոք ակատանքեղոսը միակ առաջին քիրքն է, ուրեմն կտեսնենք հեղինակ չունի, այսինքն կոմպիլատոր մնա։ Հավանաբար քրեական մներ, որը պետք է եկեղեցին թերևս պետք է ստար դալու ինքնիր պատմությունը։ Եվ եթե գնշմարեք, այդ պատմությունը, որ կոչվի հայոց պատմություն, կսկսի 226 տիվեն։ Այսինքն, անգի առաջ կարծես թե հայերը պատմություն չունեին։ Եվ բանը այն է, որ աշուտ պարզ է, քրիստոնեությունը Հայաստանը լուսավորեց։ Անգի առաջ հայերը խավարի մեջ էին։ Ուրեմն խավարի մասին կրելի չկա։ Այնպես որ Դիքրանը, Արդաշեսը, Մյուստակաբորները չկա։ Մովսես խորերացին է, որ ադոնք պիտի բերե, ադոնք մասին պիտի խոսի։ Այսինքն պատմությունը նախքան քրիստոնեության դարձը 5-րդ տարում իրենք չի հետաքրքրել, բայց գա դեղ Գորյունը դեղ մգսե, ես կսե թորքոմյան ասկին դարերը ինչպես տրդեցանադոր բատմությունը բիլի կրեն գսե, որնա չէ թորքոմյան չէ, ասկանազյան ասկին գսե, և Հայաստան աշխարին աստվադաբարքե կիրքին բատմությունը բիլի կրեն գսե, չէ, ասկանազյան, ասկանազյան ինչ է, ասկանազը աշկենազ, որտեղ հայերը արդեն իրենց ծակումը գաբեին հրյական աստվածաշունչին, ասկենազը անոր մեկ կերբարները մենք է։ Ուրեմն քիչ թե շատ հին ծակումի խնդիրը գա դեղմը, այսինքն լա կեսյոն լորիժին, բայց շատ հայտնի չէ։ Կոնե անունները, տակավորներուն անունները չեն դրվիր։ Պրկեսել, որ 5-րդ տարում շատ մեծ սանսուր կա հետանոսության վրա։ Քրոխները երբեք տեղեկություն չեն ուզել տալ։ Ակատանքեղոսը շատ, կսենք որ ուդաբատք է, բայց քանդելուց է լինակ։ Այսինքն, քիչ մը նեգատիվ ձևով է, որ մենք տեղեկություն ունենք։
ինքը երբեք չի նկարագրել աշտիշատը, այլ աշտիշատի կանտումը շատ-շատ կրնամեզի նկարագրել, իր նվարագը ոչ թե քրիստոնեության, ոչ թե հեթանոսության պատկերն է, այլ ընդհանրապես քրիստոնեության պատկերն է, ինչ ոչ որ դեսեմ քրիստոնեության կովեստն է հեթանոսության թադաբարդումը, ուրեմն միշտ ինչ որ դեսեմ թոնդոցյու քիրք մնել ծգտումնավոր է և ոչ թե առարգայական է վեճատան պաներ պնդրել այդ քիրքերում մեջ, քանի որ եկեղեցին բուզեր փաստել, որ իր սկիզբը, այսինքն իր պատմությունը հիմնված է մարտիրոսի վրա, այսինքն մարտիրոսության վրա, մարտիրոսը Գրիգորն է, Գրիգորն է, որում երևը կա Սուրբ Հոգին, L'Esprit Saint, Գիրոգիտ, նեսպա անիգա իր իրեն գդանին, և նույն պատկերը կա Հրիպսիմենին, երբ որ Հրիպսիմեն և դրտադը իրավութեմ կգրվին, դր Հրիպսիմեին եզևը Սուրբ Հոգին իրան, և Սուրբ Հոգին իրեն նեծուկ կգամտնի, միդոն սոնարկվի պայության շուշ դեղմը կարգավորը կհախտե իր պանով, իր վայրակության սովաշխի, ոնդեղը հագատրություն մգա, հետանուսությունը վայրենի, թենեբղով, այսինքն խավարի գրոնք մնե, ուժի, միշտ է Հրիպսիմեն, կեղեցրության, շմորքի, աստվածային հավատքի, լույսի գրոնք պանն է, գերբարն է, որան ասուք եվ թե հագատրովին, անշուշտ քրիստոնեությունը այնտեղ գսախողի, բայց հետո պիտի հաղթանանգ է, ուրեմն քիրքը չմոնը դրամատիզեն գնել այս պաները, այս գացությունները, ադորավան քիրքի մեջ կա ասանք ինչպես կսել կիչպա Հովհանես կողմը, Սիրային պատմության պես պանումը, դրտադի էրոտիկ պաները կողմը, ծանգությունները, ավելի պայլում գերբով գարելի չեր գա։ Ինչ որ ակատան կեղոսի բատմությունը այս է, կրետե ամեն հայոց բատմության կիրքերում մեջ, ասիկակը բատմ են։ Առաժոն։ Մերսի բոգում։ Հուվպաս ու սրիվ։ Հանցերենով, ասիկա ակատանկյավոսին քիրկը լման թարգմանված չէ վրանցերենին, պայց լոնգլուային քիրկերում է, քիրկին մեջ լոնգլուան, դիտոր լոնգլուան, որ թարգմանած է քրետե պոլոր բասմիչները, անոր քիրկին ընսկիսպը պավագան պան թարգմանված է, ամբողջ քիրկը չէ թարգմանած։ Vous venez au cours de Madame Ouzoumian le vendredi, elle vous donne des textes de... Madame Ouzoumian, elle a donné. Il y a tout le monde d'ailleurs. Il peut les ouvrir. C'est un battement coutien, moi. C'est un battement coutien. Ainsi qu'un battement coutien créé. Historiographie. Պատմակրությունը ասի երեկ, որ կավական կարևոր, հետե որջ ամմեն է կարևոր ծրագան ժանգան է հալ մեջ, պատմակրություն։ Երբեմն հին, ուրեմ ենք տեսենք երբեմն բատմիչ, որդակ Մովսես խորենացին լսենք բատմիչ, դա բերվան լսենք նաև բատմակիր, ուրեմն այս բերվանքսել, որ բատմիչները կսկսին հինգեր որդար են և ինչպես իսի, մինչեր զասնութեր որդար, չկանանավոր երբով ունին բատմիչները։
fiind crete niște haiot patmutiuna cărbaței. E dacă Hragana ai nevor, ai patmutiunela, că crena e așuși. Trații și o vârte un patmutiună. Că ai vor haiere din acnicenia, vrea e maravant iertăm în angahceni. Urmăm, că crena e o dar și o vârte un patmutiună, e pan այդ պատմությունը կապված է հայերու պատմության։ Օրինակ, երբ որ արաբները Հայաստան մտնեն, պատմությունները կհարցնեն, որ ուկեք ու կար այս արաբները։ Եվ ուրեմն, կամ ուկեք ու կար Իսլամը։ Հետևաբար իրեն կփորձեն մեզի դալ տեղեկություններ արաբներու կամ Իսլամի կամ Մահմեդի մասին։ Ուրեմն մեր բազմակությունը կսկսի 5-րդ տարում, այսինքն Կիրելու Քյուդեն վերջ։ Եվ ինչպես ասի, Անիգա միայն զուտ պատմական չէ, զուտ փյոմ, զուտ պատմական չէ, այլ նաև ունի քրագան։ Դիտերը նգարակիրմը, որով է դեր պատմիչները կրեն ոչ թե միայն ինչ որ եղաց է, այլ միշտ ուզեն լավ կրել, ծին կրեցիկ կերբով կրել։ Եվ ուրեման ադոր համար երբեմն կրագանությունը լավ։ Ուրեմն այս հին պատմիչներու կով կրագանությունն պատմություն այդ պաժանումը այնքան պաժնված չէ։ Հիմա գիտեք, որ երբ որ մեկը պատմության գիրք մեկը գրտանք, նոր երկու, Անիգա քրագան գրանքիր չունենա։ Ճիշտ է, որ ուզենք, որ պատմության գիրքը որ գրտանք, ինչ գիտեմ, Մեքսիկոյի մասին կամ Գուատեմալայի մասին, երբ որ գիրք մեկը կգրեն, Բիդի լավ ֆրանսերնով պետք է կրված են, կամ ընդհանրապես լեզուն պետք է լավ լինի, չէ՞, բայց արդյունքը նվադակը քրագանը չէ։ Միշտ երբ որ մենք կգարտան որոշ պատմիչներ, ինչպես Մովսես Խորենացի կամ Ղազար, Ղազարը, երբ որ կնկարագրի մեզի Հայաստանը Արարատյան դաշտը, կհասկանանք, որ ինչպես կսեն Մովսոդը բրավում, այսինքն քրեցիկ քրելու արիտ մնե Ադիգային համար։ Ուրեմն միայն պատմությունը, միայն պատմություն քրելու համար քրելու չէ։ Դա պետք է գիտանք, որ պատմության կիրքը կքրեին, երբ որ գար պատվերմը, կոմոդ, պատվերմը պետք է լարը։ Իշխանը, Թագավորմը, Կատորիկոսմը, ուրեմն կպատվիրեր։ Եվ ուրեմն ինքը գնար պատվիրադու, պատվիրադու, պատվերը դվողը։ Եվ ընդհանրապես պատմիչը իր կրքին ընսկիզբը անորմալցին կխոսի, պատմիչի բանին պատվիրադուին մասին կխոսի։ Եվ երբեմն անոր պորտրետ գնենք, այսինքն թիմարագարը գնենք, ինչպես որ Մովսես Խորենացին գնենք Բագրատունի իշխանին։ Եվ այս մասին կամ սկիզբը գնա երբեմն նաև վերջավորության, երբ որ վերջավորության գիրքը կունենա ինչ որպես հիշատակարան։ Հիշատակարանը ոչ միայն պատմիչներ գիրքերում, այլ ընդհանրապես բոլոր գիրքերը պետք է ունենան։ Հիշատակարան ասել է հիշատակարան, այսինքն մեմորիալ, հիշատակ, մեմուար, սուվնիր, հիշատակարան ասել է մեմորիալ, որը քիչ մա գիրքին բիոգրաֆին է, կենսագրությունն է,
Քանի որ այնտեղ կգտնես, պետք է որ ընդհանրապես ով կրածի, երբ կրածի, որում պատերով կրածի, եւ ինչու կրածի, քիչմա ինչպես որ ժուրնալիստիկ մարդան մտահոգությունները, երբ որ խոսենք որ թե երբ տեղի ունեցավ, ով է արել, ինչ եղավ, ինչու եղավ, այս է դա։ Ուրեմն պատմիչը հիշատակարանի մեջ Բուդա տեղեկություն է քիրքին մասին, հեղինակին հեղինակ ուտարուտը, ուրեմն հեղինակին մասին, երբ նույնիսկ ինչ պայմաններու մեջ գրած է, ուրեմն պայմաններ կե որ ինքը ճամփորդ է, գերտա ուշերգիրներ, ինչպես որ Մովսես Խորենացին գիտե, որ ինքը կացած է մինչև Ալեքսանդրիա, իր ուսումը արած է, եւ այդիկա քիչմա ցույց կտա, որ ինքը ունի լավ պատրաստություն, լավ ֆորմացիոն։ Ուրեմն քիրքին հիշատակարանը կարևոր է, բայց մեր շատ անգամ կարևոր վերջը դրվեր այդ հիշատակարանները կինան, այսինքն էջ կինան, ծերակիրը կինան, և ուրեմն գործվին։ Եթե պատմիչը ինքը սկիզբ ուշտեղ է մեջը տեղ մտրած չլա, ադոր համար անունը դրնա գործվին, կանանան քիրքեր։ Ուրեմն կարևոր այն է, որ մեկը ինքն իրեն չի պատմել, չես էր, որ ես պիտի գրեմ հայոց պատմություն, ուրեմն ադիկա ամեն են կործվում են, որ բախման չէ սենք իշխանությունը, և նաև պատրաստություն, պետք է գիտնալ ինչպես պատմություն գրել, հաստալ խնդիր մնեն, որովհետև պատմություն ամեն մեկը չգնարկել է, և պատմություն գրելով պետք է ընդհանրապես հավաքել տեղեկություն, և նաև աղջիկներ, և այդ աղջիկները երբեմն Հայաստանի մեջ են, երբեմն դուրսերն են, ուրեմն պատմիչը պետք է ռեշերշ անել, և ադոր համար ծախս կա, հետևաբար այդ պատմիչներում պետք է իշխանը տրամը դա, հետևաբար երբ որ իշխանը պատվիրատու գրելա, ես հետև որ տրամը դա, ընդհանրապես, կամ անոր մոդը պատմիչը գաբրի, անոր հետ գաբրի, ամենը հայտնի բարական Խազարը դիտեսնեն, որը իշխան Մանիլոնյան իշխանին հետ մեծած է, և ուրեմն շատ լավ գիտեր ընտանիքը, ուսումը արած է ուրիշ տեղ, և Մանիկոնյան իշխանը անունը Վահան էր, Վահանը իրեն գսե, որ պետք է գրես պատմություն, լավապար ծախսը ինքն է որ դա, և իրեն քիչ մի շատ պաշտպան է, պրոտեկտոր է, պրոտեկտոր է, ուրեմն պատմությունը չես գրել ուզածի, որ եվ մեկը պատմություն չի գրել, կրետ է բոլոր պատմիչները մեր մոտ կրոնական է, կղերական է, կղերական ըսել է կրոնական, կլեղ ըսել է կղերական, այսինքն ուրեմն եկրեցին անտամ է, կամ կահանային, կամ վարդապետեն, կամ եպիսկոպոսը, երբեմ կաթոլիկոս կա, որ ինք կրե պատմություն, այդ ադեն կաթոլիկոսը պետք չունի, որ մեկ իրեն պատվեր դա, ինքը ինքը կգրե, ուրա պատմիչները իրեն կղերական են, և ուրեմն միշտ քիրքին մեջ կա անշուշտ եկեղեցին, եկեղեցին դա, և անշուշտ եկեղեցին տեսակետը, ադոր համար պատմիչները հաճախ քիչմա Բուդան եկեղեցին տեսակետը պատմության մասին, որը անպայման ճշմարտության գնա չնովա ասխանել, ուրեմն բայց
Քանի որ հիշատակարանները կործված են հաջող, մենք երբեմն բացնիչներ գավառում մասին համջակիրը։ Կամ երբեմն կասկած կա իրենց աբրած շրջանի մասին, օրինակ Մովսես Խորենացին, որ անում են հենց առող պարականի չեն կիրեր ճիշտ երբ աբրած է։ Քանի որ ինքը գսե 5-րդ տարում, բայց այսօր գիտնականները գսեն, անող որ 18-րդ են, գսեն որ տեքստը, այնպես ինչպես որ մեզի հասած է, անիկա 8-ը, 9-ը, 8-ը, 9-ը, տարերում գլատկան, տար գսեն է, Ուրեմն այս իմաստով երբեմն բացմիջտերու մասին ներդրեգությունները բան են, շատ քիչ են։ Հետո ուրիշ կետի։ Մեզի հասած բացմիջտերու տեքստերը շատ ուշ են։ Այսինքն պատմիչը 5-րդ տարում առած է, տեքստը, որ մեզի հասած է երբեմն, եթե 10-րդ տար է, շատ լավ է, բայց երբեմն տեքստերը շատ ուշ են, 16, 17-րդ տարում, հատոր համար, և քիչ են, այսինքն մեկ կոպիկա, հատոր համար տեքստերը, երբ որ չմա խանդարված է, մեջ պրոբլեմներ դա դժվար է սրպակրերը։ Պետք է, որ ընդհանրապես ունենանք բազմաթիվ օրինակներ, որպեսզի մեկը կարինա սրպակրել տեքստի մեջ եղած օրինակ թվականներ։ Օրինակ թվականները ամեն է շատ ինչպես սկսենք գվնասկին, որտեղ թվականներ ինչպես ունեն։ Թվականները կգրեին տարերով, տարերով, այսինքն այդ, թեն, կին, կա, չէ, որեմ այդը մեկն էր, ժն, տասը, հետո այդ լար տաստամեր, և երբեմն տարերը ժամանակի ընթացքին, կրակիր երբեմն ապրոված կլար, երբեմն ընդյալու գնմանին, որոշ տարեր իրարում գնմանին են պատրենցըմ և չմ։ Իսկ երկու տարեր իրարում հիչ մգել մանին։ Եվ ուրեմն գրնար մետ դահին, դեր մյուսը տներ, և ուրեմն սխալ ուրեր է, ատան պարականեր պավական գալ, դահի նմանություններ։ Եվ այդ երկար ադեն հարապական տիվերը չեին կործած էր, հայերը կործած են ուղեման իրենց այկուպեն, այդպես ուչ երգիներում էչ, այկուպենը գծանայի նա էր կրելում։ Երբեմն գրնա այդ տարը պագի պարին, արջելի կան ետևի պարին, ուրեմն տեքստերը գրնան պոխվին։ Եվ ինչու քիչ տեքստ կա, պատմիչը չէ, ինչու քիչ է, որով է պատմիչ պատմիչունները, դս ինչպես որոցից ենց է, արդակին է, արդակին, այսինքն էկզոտերիտ է։ Եվ ուրեմն այդ արդակին, արդակին ստել է ուրեմն արդակին, որը հագարագն է ներքին, արդակինը ուրեմն կայն որ բատմությունը վերապերի մարդոց կյանքին, որեմն անիկա պերնան տեսել խովան համար, խովան դիսիկիր մն է, խովան գրտանք մն է, հետև ապար այդ տեքստերը կիչ կարդակրեին կոպիրներին, այդ տեքստերը հետո ուչպոն տարներ, այդ տեքստերը երբեմ ման բատվիրազում գբահեր ինդունը, շատ վերջն է, որ իրքերը գերտային գատրոյ գոսարան, գամ կրատարան իման վերջ, կրատարան առալ միան ընտարապես գատրոյ գոսներում, գամ եկղեցին
շրջանագի մեջ գնա։ Ուրեմն պատմակությունը քիչ գարտակրի, որտեղ շատ պետք չէ։ Եվ իշխանական դուները, երբ որ այդ պատմության քիրքերը ուզեին իրենց բանին համար էր, իրենց իշխանության համար էր, պրեստիժ, կամ իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Ուրեմն, մենք այսօր այդ կոպիները տերում, երբեմն շատ քիչ ունենք, երբեմն մեկ օրինակ ունենք, օրինակ Ախտամարի բանին թագավորության, ինչ որ գսենք Արջունիներու պատմությունը, մեկ կոպիա, ամա 1300-ի։ Այո, այդ կոպին հետո արդակրատ է, իշներ, առած է, դա սկզեցնենք, որ նույն խնդիրները կա տեքստին մեջ, երբեմն բագասներ կա, բոլորի կոպին բագասներն են, ասել է, որ մեկադ են, բոլորը առած են, հետո, բայց սրպակրել կարելի չէ, մանավանդ այդ բագասը չես կրնալ լեցնել, որովհետև լման օրինակ չկա։ Ուրեմն, պատմակությունը այս ձևով, քանի որ արդակին գիտությունը քիչ կարդակին, և ադորաբար հիմա մենք միշտ դժվարությունի լավ օրինակներ ունենալու, քանի որ երբ որ դսը կարդակրեին, ելտատրեն, սովորաբար պատմակության քիրքը 200-300 տարին անգամ կրկրեին։ Հանակոր այդ 300-200 տարվան ընթացքին երբեմն քանը թուղթը չէ, ուրեմն ինչի վրա կրկրեին ամենի առաջ, կրկրեին մակաղաթի դարը, մակաղաթը դիլեք ինչ է, պախշուան, մակաղաթը, մակաղաթը, որը անասունի ընդհանրապես ոչխարի մորթ է, և ուրեմն սուղ կլար, բարձր չէ, երբեմն քիրքը ադորաբար սուղ է, ուրեմն քիրքը պետք ընելու համար հաքին թիպով ոչխար պետք է որ մորթված ընար։ Եթե մանավանդ խոշոր քիրքեր են, գանադանք քիրքեր, որ ճարեր գրավարդին, մորնակ մշո ճարնդիր մգա, որ ծերակիր մնե, որ 1915-ին մշո վանքին մեջն էր, գնիքներ կդած էին, գիներ, մեկ մասը, ոտր այնքան ձանդր էր, մեկ մասը առաց է դերմին դարած էին մինչև Երևան, մյուս մասը ծաված էին, որտեղ չէին գրնար ամբողջը դանի, ուրեմն մեծ է։ Հետո, երբ որ ռուսերը թե առաջացան ճակատին վրա, վերջապես ռուսը սպամը գարտեմ կդած է այդ ծերակիր անալ տարած է, ուրեմն երբ իմա միացած է, այդ ծերակիրը ձանր է, և կպահանջա ձեզ շատ բան, շատ ոչխարի, կենտանի մոտ, ուրեմն մակաղաթի արհեստ կար, և այդ արհեստը անշուշտ հորձավորներ գարին, որտև Հայաստանի մեջ պետք է սել, որ մուշտագի կորձ շատ կար, մուշտագի, մուշտագը կենտանի անասունի մորտեն շինտում, չէ գար մակաղաթը, և գար նաև մուշտակները, թե չէ մորնա, որ հայրտակավորները կամ իշխանները երկարադեն միշտ մուշտակով գար, մուշտակ ամարկվը մեր, այդպես է, կանի որ Հայաստանի գլիման երբեմն ծուրդ է, ասին երբեմն, նույնիսկ ամարը ծուրդ է, ուրեմն ծերակիրները ուղ պաներ են, սուղ աբրակներ են, և կանի որ քիչ կարդակրվեին, սուղ լարում,
մենք երբեմն բացնում ենք շատ քիչ բան գիտեն, բացնում ենք քրուտեն, շատ քիչ բան ունենք մեր ցերքին։ Քանի որ բացում չկա, որ ամենը շատ ցերակիր ունեցող Մովսես խորենացի։ Ինչու՞։ Որտեւ երբ որ Մովսես խորենացին քիրքը գրել է, մեջտեղ չեն գիտեր երբ, ըստ երևույթին շատ սիրել։ Եվ ուրեմն շատ կարտակրել։ Եվ ամենը 15400 եւ այլն է ցերակիր գա։ Ինչ որ բավական հին է։ 1500-ի արդա, ամեն վերջ ավելի շատ արդակրած է։ Ուրեմն Մովսես խորհրդանցին քիչ բան ավելի շատ ունի, բայց կա արբեցին մեկ ադե։ Մեկ ծերակի Սինայի բանը չէ, ապտաբանի բարականը։ Ուրեմն, բայց ասիկա անշուշտ նյութագան տեքստի նյութագան փոխանցումին, տրանսմիսիոնին խնդիրն է։ Հիմա անշուշտ քրետե բոլոր բացմիջներում, ինչ որ գիտենք, հասած են քիրքը, կան անշուշտ բացմիջներ, որոնց անուն ունենք, քիրքը չկա։ Կան քիրքեր, որոնց հեղինակ չկա, որոնք դեպ առաջին էջի չէ գործում, կան վերջին էջը չկա։ Ուրեմն, ամեբարակայի այս պատմակությունը հետո ուրիշ կետ մեկա միայն 1000 թվականի շուրջ կսկսին հայերը պատմիչներու ծանգեր շինել։ Այսինքն անի մեջ կսկսին մտահոգվիլ, որ որոնք էին պատմիչները, ինչ պատ, որոնք, ինչ անուններ կա։ Եվ այդպես կսկսին ծանգեր շինել պատմիչներում։ Ընդհանրապես պատմությունը կսկսի Ակատամքերոս։ Ակատամքերոսը, քանի որ սկսած է, գրած է հայոց քրիստոնյա դառնալուն պատմությունը։ Ուրեմն անիգա ամենակարևոր թեպքը լավուն Ակատամքերոսը առաջ է դրվում։ Հետո ամգե վերջը պատմիչները եդեվի, ուրեմն այդ ձևով մենք կնանք իտնալ մոդավրապես, որ այդ քիրքերը երբ կրվանցել։ Ադիկա համբայման ճիշտ արդյունքներ չի դա։ Միայն ծանգերը հետաքրքրական իրենք իրենց մեջ, որը դե տասերորդարում ասելը, որ գար մարդիկ, որոնք այլևս կմտածեն այդ պատմիչներ առանցին դոմենը, որոնք կովկովի պետք է լավ։ Եվ արդեն գան կիրակցությունը, որ անոնք մեկ շատ մը գգասմ են, շատ կսոխալ են ճիշտ է դգագակ է որ չէ։ Ուրեմն այս ձևով գա այդ կիրակցությունը, որ պատմակությունը ժանրն է, որ ունի որոշ չափով իր օրենքները։ Հիմա հետաքրքրականը այն է, որ 5-րդ դարեն վերջ այլևս մոդելները ստեղծված են։ Հետևաբար պարգամատ պատմիչները պիտի սկսին հետո եկողները, հետաքաները, պիտի սկսին կոպիենը, այսինքն արդակրել, ինչպես որ կգրեն խորենացին։ Օրինակ խորենացին պատմությունը սապես կպատմեն, իրենք հալադոր հալիգական են, հալադոր վեց կգրեն։ Ուրեմն քիչ մոդելիթերը մոդել կգործած է։ Ըսի որ ուրեմն պատմիչները բոլորն դրոնական են, եւ մանավան այդ պատմությունները անպայման միայն Հայաստանի չեն վերաբերին, կան պատմություններ, որոնց մեջ շատ տեղեկություններ կա ուրիշ ազգերու պատմության, ազգերու մասին, եւ երբեմն այդ ազգերը իրենք չունին տեղեկություններ, իրենք պատմություն չունին նույն ժամանակ, որով հայ պատմիչներում քրությունները, տեքստերը գտնան ծառայել անոնց պատմության, պատմությունը քրել։
Ուրեմն, պատմակությունը ամեն ամեն հերինակի արիտով շնորհակալություններ գրանցել եմ իրենք։ Առաջինը, որ կործը եսսի ակաթան քերոսն է, չէ, բայց մտիկ մի քիչ մի այդ շեմային հերանանք, առաջինը, որ քրած է պատմությունը, բայց որ պատմություն չի նեգատիվ, մաշտոցի գորյունի, գորյունն է, գորյունը, որ մաշտոցի աշակերտը։ Գորյունը կնեգատվի հեղինակը այդ քրքին, որ կոչվի Վարք Պաշտոցի։ Պաշտոցի Վարքը, դրանք ազգյակ ընլանք ֆրանսերենով թարգմանել Վի, բիոս։ Վարքը հունարեն բիոսին գամովածան է, բիո գավի, եթե ուզեք, բիո գավի գավի դո մաշտոց։ Աշուր, այս կորձը պատմագան նկարակիրմը չունի այնպես ինչպես, որ մենք կարասկնանք, եվ իր ժամանակվան մարդիկը կարասկնային։ Այդ հետաքրքրական է, Ղազարը, պարբեցի դսենք Ղազարին, Ղազարը, կիչ վերջում դի խոսի մանաք, որ Ղազարը հինգերորդ տարու վերջի կրող է, այսինքն ինքը իրանով Ղազարը և պարբի կղեն էր, հիմա պարբի կղը Հայաստան, Հայաստան, Հայաստանի մեջ է, Ես ծնած է, ես մերած է չմ գիլեր, բայց գիտենք, որ այս թվ աբրած է հազար ներողություն, աբրած է 440-ն 5-ը, ադի տղս տարի, իր բատմած են և իր կրացներ են գրնան կիտնալ, ճիշտ կոտարը ես, երբ աբրած է, մեր նիլ ինքը չէ գնարկրել, զնին դնալ չէ կրաց։ Իրեն ծանոցյան թվագանը չեն դար։ Հետո նույնիսկ մարդոտ ծանոցյան թվագանը չեն դար։ Պատճար ուրա։ Որդև ինչ է պատճարը։ Ես դասատ սությունելու համար իրեն։ Ադիկա կոկետրի է։ Ադի կոկետրի է, չեմ գարդել որ կոկետրի, ոչ, կրոնական պատճարը կա։ Գրոնական մարդուն համար, երբ ծնիլը կարևոր չէ, այլ իր ռածը, իր կործը կարևոր է։ Ադոր համար է, երբ որ գորյունը կրե մաշտոցին կյանքը, կեսակուտ չի դար թվագանը, չի դար, երբ որ ինքը ամեն է մոտիկն էր, գրնարդիշտ ինքը գորյունը ու դա տեղեկություններ մաշտոցին մասին, այպես ինչպես, որ ինքը գիտեր, հավտապարտ անկետ ագրած է։ Կամ այդ տեղեկությունները, անվորմասունները իրեն համար ստովողական են։ Եվ ինքը իր կիրքին համար ադիկապետ չեր ասկար։ Հետո արդեն գորյունին համար մաշտոցը քիչմա սուրբ էր։ Սկրանք, ուրեմն սուրբ մարդիկը մեր քրոնոլոժին չեն մարդկան, ուչ քրոնոլոժի գպանկային, հրեմա պար ծնընցյան թվագան չեն մինան։ Ուրեմն պար բեցի Ղազարը և իր պատմությունը գրկրե, ըսկիս բգս է, որոնք են ինձ մի առաջվա քրողները, երկրորդ պատմությունը կրած է պուզանտը, ես կգրեմ երկրորդ պատմությունը, ուրեմն այդեր շատ հստակ կերբով իր նախորդներուն անունները դա և անդուշտ կսեմ որ անոնցքի կերին չէ։ Եվ մանամատ ռեզումեն ու դա
Kirkevi. Nunit Buzanti barakayin gese vor ay martte vor kradze ais patmutyunere ait kirke vor kradze khankarbatsi. Որտե մեկը որ Բուզանտիոն հրած է իր գրթությունը, արդեն բաներ չի գնար քրել։ Որտե Բուզանտին քրքի մեջ բաներ դա որ ընդարաբես պատճուպչի դներ։ Օրինակ, ամենեն բամբարական է։ Մենեն բարական որ շատ անգամ դա ստացել ու ադեն, Բուզանտը գվարտն է, որ հայոց սակավոր արշալը ամուստացած է պարանցեմին հետ։ Չէ՞։ Երկար պատմություն է։ Բայց Փարանցեմը աշխարհի չերցին էր։ Որտեղ Փարանցեմ ինքը ուշամուսին ուներ, որը մերան մերծուծած է։ Կազ աշխարհը քիչ է շատ, կոր պանունի այդ մադի այդ գործին մեջ։ Բայց Փարանցեմը եղած է հայոց տարտին։ Բայց չի սիրել իր ամուսնին։ Ուրեմն բանը Բուզանտը գցե Փարանցեմ չէ սիրեր արշակին, որովհետև արշակը մազոլ էր։ Ուելի։ Հիմա այս տեսակի փամը ընդարաբես բատնիկ մջս էր։ Որովհետև անգամ ինչպես որ ասենք տրիվիալ մարմնամասնությունն է։ Գրեհիկ, գրեհիկ ասենք ասել, բյուրգեր, չէ՞։ Վուլգար պատածություն մնա։ Որքի մեջ ուրիշ պատճառները լալուեին, որուն համար Փարանցեմ չէ սիրել իր ամուսինը։ Այդ քանի որ Բուզանտը արդեն վուլգար պատածություն մնա դա, որը ինչպես ասեմ, ծե անդինի անդտով։ Գնա, ուրեմն հազարը ասե որ այ պատոր մեջ քրիչ շատ շատ ծե մեգը խառնած է այդ տեքստը ասե։ Ուրեմն արդեն Ղազարի ժամանակ, Ղազարը, ուրեմն Բուզանտին քիրքը պետք է քրված լա 450-ին։ Իսկ Ղազարի դեպքը 500-ի ադեններ։ 50 տարի դեռ ուրեմն արդեն Ղազարը մտածե որ քիրքի մեջ եղած որոշ մարամասնությունն է մանիպուլե։ Ուրեմն քիդե որ քիրքերը գնաց մանիպուլեր։ Հասկան, ասե դա քրական դերեկությունն է, անգախ որ ճիշտ է կամ սխալ իր սարսը։ Ուրեմն, երբ որ Ղազարը գխոսի, Ղազարի նյութը ինչ է։ Ղազարը գխոսի բոլոր Հայաստանի բան, երբ որ Հայաստանը կպաշնովի երկուքի, 386-87 թվականին անգևերջ, անգևերջ, եւ պիտի բերը մինչեւ 485, այսպես, 100 դարբա մոտավորապես բանն է։ Եվ ուրեմն ինքը պետք է խոսի քրերու քյուրի մասին, երբ հայերը թբրություն ունեցան, շնորհիվ մաշտոց, եւ ուրեմն պետք է մաշտոցին գործը բան, չէ՞, կարևոր գործն է։ Եվ ուրեմն այդ բարակային գծը, որ եթե գուզեք, ես պիտի քրեմ գծը, բայց եթե գուզեք դուք տեղեկությունը ունենալ հավելյալ, կարծեք Գորյունին քիրքը կգրթացեք։ Ուրեմն Ղազարը իր ձեռքին ունե Գորյունի տեքստը։ Գորյունի տեքստը, բայց գծը որ անշուշտ գծը որ այդ քիրքը մաշտոցի գյանքի մասին է։ Կարևոր այն է, որտեղ մաշտոցին գյանքը խառնված է հայոց պատմության հետ։ Բայց քիրքը գորինին հայոց պատմություն չէ, միայն դեպքի պատմությունն է։ Ուրեմն այս քիրքը ծանոթ է Ղազարին արդեն 400-450-ի ադենները, քանի որ գարտացած էր։ Ես վստահ չեմ, որ ձերքին դա ուներ։ Բարաբար ինքը Ղազարը այս մաշտոցին գործը քիչ կմա փոխել,
Papakutyunne de Peregev Abeli Metz der Buda Sahak Barte Gatorgosi. Gatorgosa yerdem yapar gıgardes gıgardes bo maştot Metz kosma çeyrat. Pun aşkadoğa yekaltze sahade. Fakat siba çan. İnçu. Ah, şart hızda. Başçak eden. Hazarin patronu, patpiratun, bahan. Bahan işhan Mamigonyan. İz Mamigonyan ne ara? İren Vartan Mamigonyan ha. Amustatsa ze yerege siçe. Sahak Barte Gatolgo. Sin ahçıkan. Ուրեմն ընդանեկան գապ կա հետեւաբար իրենաբար ավելի կարևոր է ցաղին ռացկորձը ցաղի մասնակցությունը կամ դեմաշտոցին ուրեմն ասիկա ցենք ֆախտյալ գեծված հայտի է որ ինքը գուզե որ անպայման ցաղը ավելի մեծ կորձ ծառնա ավե բարակայի այս քիչը ուրեմն չեն կերծվական Paş kırbatze maştotsi mernelendir. Aysinkan maştotsa kanibor meranse çor sari yere sunan kimi. Kirke betke kırbatze la çor sari yere sunan delç. Paş yerp moda vrabez gönlam gısır. Şat uramın şat avana par betke kırbatze la Քանի որ մեջ ոչ մեկ ալյուզիոն կա Վարդանանց պատերազմին։ Ոչ մեկ։ Ամուջ կա մասին։ Ուրեմն եկ արա անգարաչում։ Եվ գխորին ընտարապես, որ քիքը կրված է 443-45-ին։ Եվ որ արդեն մաշտոցը թախբադեր ոշական, Կացած է կոշալան, չէ կացած կոշալան, իսկ որ անտաղ բաց է այդպես է գրեցին ուղակը։ Ուրեմն, պայցատիկա երկրորդ տաղում մարած են, եթե ուզեք տեղը փոխած են, եվ ինչ որ, բայց ամեն բարակայի այդ տեղ, ուրեմն մաշտոցը, մերնել են վերջ, սկսած են իր հիշադակը, պանանել, իր հիշադակը հիշել, ինչպես սկսեն, համար առամեն դարի կհիշեին և կխորին, որ գորյունը իր այս հիրկը սկսպը կրած է այդ նպատակով, որտեղ երտեմ ըն տեկստը կնմանին ջար, սեղմոնին, և ունի կովեստի մասմը, Գորյունը գկով է, առաջին երգար է չերը ունի գկով է, բանա, հետո ադավանդկս է, որ ինչ գրդանք արդյոք կիրկ կրել նման մարդումը մասին։ Եվ որոնաց, տորի կարծոմ մնեք, կան որ մի կրել։ Եվ ուրեմն, կանի որ այդ մարդը կիչմա սուրպ է, կիչմա ինչպես Որան և կանի որ իր քորձը աստուծո սիրելի քորձ մնե, ուրեմն կարելի է կրել այս մարդուն մասին։ Կանի որ մաշտոցը տեղադին սուրբ չէ այդ իրելա շուտով։ Գիտեք, հայ եկեղեցին մեջ չգա բան, ինչպես սկսեն սուրբ դարձնելու սովորությունը։ Կատոյգ է եկեղեցի մեջ գիտեք բավը պարիներ վերջ գնա կոմիսյոն մրելա, գնան սամտիվիեն այն չէ մերը, կամ կանի մոգիները։ Հայ եկեղեցի մեջ ադամ առառողոտ պան չի գա, ապանտություն չի գա։ Դարիներ գամցնին, երբեմ կանի մտար գամցնին Ապես որ երբ վերջերս ուզեցին կամ սրբացուցին 1915-ի զոհերը։
Չէ, դեգերացին սրպացուց Կիչմը դարույնակ է, որով դեք տեքս չգա, անալողություն մեր չգա, որով մենք կարողանանք սամտիկերը, զողերը։ Որան ասիկա Կիչմը դաստինգի բարական Կիչմը դարույնակ բարակամ Շոմանան միրանցնին, հետո մեկ անգամ են, մարդիկ կսկսին սուրպս են։ Այդպես է, որ Մաշտոցը, Սահագը, Եսնիգը, բոլորը միանցին պիտի դառնան սուրպ թարգմանիչներ։ Եվ այդօրը մար պիտի ելա դոն, չէ, հայի գրեցին և մենք հայերը ունի թարգմանչած դոն։ Ընկարապես ադիկալ կարծեմ ոգտեմպերի գլա, ադտեմպերի գլա, այդ ամիսներ են որ մնենք, շապատ օրը, և ադիկալ թարգմանիչներում շատագը գոգեգոչվի, էվոգը գլա, որան այդ ադիկալ ավանդությունը բնե, տրադիսյոն, հետևովար Մաշտոցին սուրպը լալը դագամին հարկին չէ այդատ է։ Եվ պայց գորյունը գսկսի սել, որ ես երգար ադենը գմտածեի Մաշտոցի գյանքի մասին կրել, եվ որ հրաման է գավ կատորի գոսեն։ Կատորի գոսն է այդատ է Հովսեպ։ Հովսեպ կատորի գոսը կարևոր մնեք և հավանապար նաև Մաշտոցին լապիջ աչնակ։ Հովսեպը և ավեկատոյ գոտ 444 է, 424, Հովսեպ կատոյ գոտը մերած է Պասկաստան ակսորի մեջ։ Վարդանով պատերազմ են վերջ, ինքնալ տարդեցավ Պասկաստան և այնդեղ ակսորի մեջ մերավ ուշատման իշխաններու, գղերագաններու հետ։ Ուրեմն կտեսնենք այդեղ հետաքրական են, գորյուն են, կաղապարը ունի կիրքին, պետիք Եվ որով կգրե քիրկը, այդ քիրկը ավացիք շատ մեկ չէ, այդ հրադարագությունը, մանավանդ որ այդ հրադարագությունը թեմ թիմած, այսին մեկ կոմը կրապարն է, մյուս կոմ է թարգմանությունն է, աշխարապարը, այսին եղատ չեղատ� Եթե ասկիսպի էչերը նալ հանենք, շատ պամը չի գա։ Վերնակիրը բարանում է։ Որեմ, բարկություն, կգոչվի։ Որեմ, մենք սովորա պարկ, ալի կյադոր ուդամ, վարկ Մաշտոցի։ Վարկ Մաշտոցի այս կիրսն է։ Այ Երևան կգտնան կտույան։ Այո, ասիկա Ապերյանի հրադարագացն է, Ապերյանի հրադարագությունն է, որը Ապերյանը հրադարագեց Երևան 1943-43, ասիկա լուս տեսած է կահիրը, բայց նույն տեկստնը, բայց մեր ուղարդության։ Բայց հրադարագություն ու դա տեկստը, պոլոր ինչպես որ գսենք տարպերությունները, որ կան ծերակիրներում մեջ, մանավան անհասկլանի դերերը, սրպակությունները, որ ըրած են, և հետո ու դա նաև իր հարաճապան, պրեպած, պրեպած է, նոտեր կա� տեկստին, մասին, եվ որ ուրիշ ծերակիրիմը մեջ ասի այսպես թրված է, ընգատ կտնեմ, կերտավան այդ, ադիկա վիլի դարտը սրագան
Voilà, là, une fois, c'est un gars, c'est qui d'avant, scientifique, et dans ma émission, chat, scientifique, chaber, pan chenomer, chenomer. Pas, courte gagne, assis, courte gagne. Il m'a dit, c'est un homme qui a, mettre un kirpa, pour ce que ça fait, pour l'or, assis, madela, coutume, madela, hadomer, դեպի դարձեմ 12-13 հատոր արդեն սկսած են ադոր կոկնե նաև Գուլբենկյան հաստատությունը ոչ ադորներ են երբ եմ ասան կլեմ մեկա եթե ձեր բարուսակի մեր թունեք արդեն բարուսակը գծան հանա ուրեմն պայց այս տեկստերը մեն կիչմա մադերատարանի աշխատողները երկար հանարցիրական բրբտումներ ունի, դեր տեքստերը ճիշտ է շատ իմաստը տահելի է։ Փարք, նա լավ օրմը դերեմա, չսպասված դերը, ծերակիրներ, ծերակիր մգրել է, դեր բազգարն ապոխել։ Մեր գորինի ունեցած, ամենեհին ծերակիրը, 1664 այսին ամեն էին ծերակիրը 1664 ծերակիր ինչպես ծերակիր ինչքան ծերակիր մայրիկ ծեր քրել ծերկով քրել չկրեցի ուզես ծերը կոս քրել ծերակիր ծերկով կրված ուրեմն ծերակիրը ամենահինը 1664 եւ մանավան ալիգա կրված է բանկի մեջ որը բիթլիսի մոդեռն էր եւ երկու խոշոր հավորներ բանկի մեջ այդ ծերակիրը գազմող կոլոր բանկի ավական այսինքն 17-րդ դարում 1664-ին բանկի մեջ արդեն գործեն ծերակիրներ հավաքել եւ դժվարաբար այն հին ծերակիրը որ մենք կոպիեր արդեն այդքան չեն պետապել չեն պարմել եւ չի արդեն բրավարապար ավիգիքին է ուրեմն այդ կտեսնեք եթե քիրքը գորինը կրած է այդ թվականին Մեզյան ծերակիրն է 1664-68, այսպես։ Ուրեմն 443-ը, 45-ը, մինչև 1668-ը, որքան ժամանակ կա։ Քանի տարի։ 1200 տարի կա, որոնց ընթացքում ինչ եղան ձեր ծերակիրին չեն սկիրեր։ Հաներ, քանի որ մաշտոցի մասին է և մաշտոցը սկսած են սրտացնել, ուրեմն այդ տեղեն առած են գդորներ և ադոնք կգարտան եկեղեցի մեջ մաշտոցի և թարգմանիչներու դոնին արիթով։ Ուրեմն այդ տեքստերը որոնք առած են այս վատ մաշտոցի են, կամ բախված են, հետևաբար կրնան պախտադել վատ մաշտոցին հետ։ Երկրորդ աղբյուր է, դուք եմ զովս, տեքստերուն համար, դայն որ տեքստերը, հին տեքստեր ասոնք են։ Երտը նաև կդած են ծերակիրներուն կողքերուն մեջ, թագած էջեր։ Գիտեք, երբեմն քիրքերը, երբ որ ծերակիրը շատ հին է, նոր ծերակիր գնային, բայց կողքին մեջերը գտնեին պաշտպանելու համար հին ծերակիրներ։ Երբեմն այդ ծերակիրները ավելի հետաքրական են, քան տեքստը, որում համար գործածված է։ Քանի որ անոնց մեջ կա հին ծերակիր, հին տեքստեր։
Որոն ասոնց մեջ ա թանմը դեր թտնված է մաշտոտ այս մաշտոտի այսամ բաներ տեքտը եւ ոչտուր ունինք երկրորդ հավանաբար գորյունի տեքտը հնդիներ չեն իմա քանի որ թվականներու սխալներ կան տեքստը երբեմն խանկարված է քանի որ տեքստը ինքը թյուրին տեքստը չէր ընդառաջ եթե դեսակ բաներ կա քրիտիկ կա կան քրիտիկներ որ գսեն քննադատներ որ գսեն գորյունի տեքստը մեծի ասած է բավական մաքուր հայերենով իսկ ուշտեր արգսեմ, ոչ շատ, աղջատված, խանկարված դեղոնժը, խանկարված հայերեն մնը։ Ես անտնաբես երկրորդ տեղում հետ եմ, իսկ ապես տեղեր գան, որ հայտնի է, որ քրողը տագադին հայերենի այդ ժամանակվա գրածես չի դիրապետ էր։ Եվ անշուշտ կա նաև այն, որ ժամանակի ընթացքին տեքստը շատ չեն հասկացած։ Եվ քանի որ տեքստի մեջ քանի բան իրարու խառնված է, Մաշտոցին կյանքը, հետո քովեստը։ Եվ քանի որ երկուքը միասին են, մեկ կողմ ենք ռետորիկ, եթե որ քովեստը պիտի կրեցնենք, ու մոն քովեստը, ոչ, այդ պարակային ռետորիկի օրենքները կա։ Եվ մյուս կողմը պատմության մասը կա, որը երկուքը քանի որ իրարու խառնված են, մանավանդս սկիզբը, ստակ է, որ տեքստը թյուրին տեքստը չէ։ Եվ քանի որ ուրեմն հավանաբար 8-րդ թարմին, մեկը որոշած է, որ այս գորյունի տեքստը, որ դժվար է, մենք պիտի կոնկրետ տեքստ մնենք։ Եվ ուրեմն կոմպիլերած է, ասիգա ուրիշ տեքստի հետ, Մովսես Խորենացին տեքստին հետ և ուրեմն ստացած է և այդտեղ բիոգրաֆին, Մաշտոցի բիոգրաֆին լման է, բայց միան պատմությունը, առանց Գորյունի այդ ռետորիկ մասերը, քանի որ այդ մարդուն համար որը գարջ է տեքստը, գարջ, ադոր համարգեսինք, որ գարջ գորյունի կա կա երգար, այսիկա երգար գորյունի, մեկը ուրեմն ուտերով տարմին, ասիկա առած է, ու գարջի վերազած է, կայն որ իրեն համար հիմա էր ասես չէ, ինչ որ մեզ գերդարդրը ուրեմն այդ տեքստը գարչ գորյունը, այդ տեսակի տեքստը, որով ամեն բան հավականություն է և քիչ թե շատ կոնտրադիկցիոններ երբ որ դա տեղեկություններ մեջ, այդ կոնտրադիկցիոններով փորձած է շնչել, ուրեմն քիչ բան ֆաբրիկ է տեքստը, և դա դեպքում է, որ այդ տեքստը գորյունի իսկական տեքստը է, բայց հիմա անգլիոս ամեն մար ընդունի, որ գորյունի պուն տեքստը այս մենին է, այսինքն երգարը, երգարը, ուրեմն գորյունը պետք է հասկանան նմադակը, այն ադեն տեքստը կիչ ուտեղ հասկը, ուրեմն գորյունին նախ իր կյանքը, գորյունին երբ ծնած է, երբ գրած չնք ծակումով վրաստանեն էր, նույնիսկ ասեմ, որ վրացի էր, բայց ասիգա այնքան ճիշտ տեղեկություն մչէ, որով է դեպ իր լեզուն, իր հայերենը, ժամանակվան հայերենի մեկ տեսակը։ Անիկա եղած է Մաշտոցի աշակերտներ ասուր, ինքս է գրծերակույն, գրծեր ասել է կատեր, կատեր, գրծեր, գրծերակույն, լպլու ժը, լպլու կատեր, լպլու ժը, գրծեր,
Քանի որ մաշտոցը ուներ երկու կաշկետներ, մեծերը ես նիգը, և կա նաև անոնքորով վերջը սկսաց է։ Ուրեմն իպը աշագերտ մաշտոցի անշուշ շատ տեպքեր ու ագանալդես է խացրի, թե մոգուլ է ագանալդես։ Եվ պետք է մաշտոցեն լսածը լապաներ, որդեմ կորյունը հավանապար շատ երդասարդ էր, երբ որ մաշտոցը քիրերը ստեղծեց։ Ուրեմն այդտեղ ինքը չեն գրնարը լավ, պարզ է։ Հավանապար մաշտոց որոշ բաներ բախտված է կամ խոսած է։ Կորյուն գիտեր ասորերը և 435 մաշտոցը ինքը կգրգե Բյուզանդիոն, Բյուզանդիոն իզանց ու կուսանին և 434-ին կվերատարնա Հայաստան, Եսնիկին և Ղևոնդինետ։ Սոք թրինիտեմը կկասմ են, Ղևոնդը, Եսնիկը և Գորյունը։ Անգե ետք իրանունը չունինք, ոչ ժողովներում կմասնացիս երևույթի, օրինակ Արդաշադի ժողովին չի մասնացիս, 446-ին ժողով կա, չի մասնացիս, անուն չի գաքրում, մերած է, թեպար զովել հոմ չէ։ Ամեն բարակայի ուրիշ խնդիր ման, ուրեմն Մարխան Թվագյանը չեն գիտեր, ուրիշ Թվագյանը, ուրիշ կոր ձեր կրած է, որդեպ միան իրանունը այս կոր ձին հետ կարնչում, ուրիշ կոր ձեր կրած է, այսիկա դժվար հարցում է, որով է դեվ գսեն կարի որ ուսում նասիրողներ հիմա, գսեն, որ Գորյունը ինքը խմպակրած է ակատանքեղոցին քիրկը, խմպակրել, ասել է, դոքյումոնները երբ որ անտեղը գլան, ինքը գնադրաստ է քիրկը, ինպես որ թերտմը ունի կոպոզետ, ոչ թե պրորվինք է գկրել, խմպակրել արիկաչը։ Եվ գրսեն նիսկ, որ ինքը պուզանդին քիրկը նորեն խմպակրած է, կամ ինքը արտակրած է, այսին, եթե այդ պրոր պաները հրած ես էր, այդ մարդ միշտ աշված էր էր, դժվար է մտածել, որ այդքան շատ պան մեկ օքին է, մանավոտ, որ ինքը թարգմանություն ադարած է, այս վարշում չի։ Ուրեմն, դժվար է այս խնդիրը ուրիշ պան էր կրած է կամ ոչ, ինչ է նպատակը, երբ որ մաշտոցին քիրկը կգրել, կուզե կրել մաշտոցի գյանքը ուզե կրել, և նպատակը է կրել ու կուդը, կրել ու կուդը, այդ ինչպես հայերը գերբ, ինչպես որում ձերքով հայերը ունեցան ծառերը, և ադոր գծե աստվադաբարք է շնով, լայն հասը ակով դեպատում, աշխանաբարք է աստվադաբարք է մեր ուտում, աստվադաբարք է շնով, շնով ասել է լայն հասը, չէ, աստվադաբարք է շնով, որդեց աստված հայերուն շմորկ մրալ և անոն դվալ այն պուպենը, աշուշտ երբեմն տեկստին մեջ մեկ դարերում գնտամար կեսել է աստվածատուր, դարերը
Astva Zadur. Dur pare incisele de bază. Astvat de bază. Păi, ușa tu ce umet că e? Astvat de bază, păi, pe aștot încă stărzață. De asemenea, voște astvat scrață, mă aștot să arătă crață. Asi, e temă, chircherul meci, mă la mont e por erehanerun haieren, nu te-am fost să-l, bat germer, la chidec maștoța, astăzi năstaze, semnagi meci, cum în tăze, ne nimeni în alta vin, vrag că vin, gdesne, artun, jef, cun, vijagi meci, patin vrag, de silk, de silk, la vizion. De silk, nu, mie, de silk, meci, așa pe de a ți-a ușor, pani m-a spus mai. Și pe se vor găsi încă a speli lejon. Vor că cât ne care n-a fin cor. Păi, gori un imeci, ierpec și ga, ori n-a astut o țărcă. Gori un imot, m-aș toți în țărcă ga. M-aș toți în țărcă, că care, hai, că se hai lezvin zanunt mera. Asim, anon, de negade astes les enfants. Garde că ele hai în bord de zanin, m-aș tot simt cerchea. Pe dacă era gane. Urmân, înschis pe înșuști, retoric, iergar, mas măgat, își fac tăpar, boră, iergar, neci pe unde de ne corbine la spa și un centru, dar lui amar bor, care lie, m-aș tot simt geam că cred. Paz morna gatica. Poteva Edgar de Kyoto Edge, kide sune cibra de Kyoto Edge, e fără dam panică de zare. Și mă gărteste cu țări încă cu stal, vor kide a spașunș. Vor eu rămân maștoții de smegă, vor de mică de pahta de maștoță, o să zine. E zonă, mofsesă, kide vor astuzo օրենքները բայց եկեք բանին հրյայում լասվածում չի մեջ կրված օրենքները բայց մինչդեռ ուրեմն բախտատությունը ուշտեղ է երբ որ դեսե որ մոսես կսե երբ որ լերեն բարի չափ դեսա որ հրյաները գբաշտեին հորտը մոսի հորտը լո վոդոր Միջտեր կսե եւ փոր մաշտոց վերաթարցավ Հայաստան հայ քիրերը տերավ ամբողջ հայ ժողովուրդը թակավորը եկեղեցին եւ այլն ուրախ էին Ուրեմն պատմությունը կոմպարիզոն է դարձ քրագանի որտե գորնի նիքի մեջ դա մեզի այդպես փանել որ մաշտոցին կործը մոսեսին կործին բեսը Այսինքն, եթե մաշտոցը մարդկային չէ, պրոֆետը չէ, աննվազն աստուծո մարդն է։ Բայց աշուր աչիգակի չմա պանցեբով, բախտադության ձեբով է որպես է։ Եվ ատորամար է որ մենք ձեզ որ ռետորիկ կա ասոր մեջ։ Քանի որ միան ռետորիկի մեջ է որ այդ տեսակի բախտադություններն են։ Քանի որ ռետորիկին բաները մեկը, օրենքները մեկը այդպես է։ Պախտադություններ ուներ, երկու դարբեր պերսոնաժներում մինչև, հոս, մաշտոցը եւ Մովսեսը։ Անշուշտ այսօր համար գորյունը ուրեմն ռետորիկ, ըստ երևույթին ռետորիկ մտքի դեր կամ սորված էր։ Եվ բոլորը բադակն է, ռետորիկին օրենքները մեկ այն է, որ պետք է կովես արաքինիները լեգեկտյուր, պետք է կովել ուրեմն արաքինիները, եվ անշուշտ տայդում թարցնել անոնց կործը։ Եվ ադոր համար պետք է սել ուգե գծնի, Եվ ինչ հրած է, հետևապա այս մաշտոցին
personnage Kerbar et puis on va s'amener rhétorique Kerbari. Qui est en chouche mutant de la loi, qui n'a pas de créer aucune. Il n'y a pas de chouche de Chaboutian, ça n'a pas de retourner le droit, pour moi je t'en suis massine. Il y a un peu de temps à Որնա կեպոր դեսել, որ մաշտոցը տարերը առաջին անգամ տարեր պորձեց տանյելին դարերը, առաջին անգամ պորձեցին դարերը ասորի տանյել եպիսկոպոսը ուներ, երբ երկու դարի իպրտը, գսել տվական ուտա, երբ գսել երող տարին, երբ ուտա, Վրամշաբող տակավորին տարին։ Հետո նորեն դա երորդա։ Նորեն ատեմը սխալում է գա։ Ավեն բարեկենք տմարաններ ուտա։ Կարևոր է դիկա։ Ուրեմ պոլորով ինալ ճար չէ։ Կասկարք, ուրեմ ամբիկյուր կործ մենք։ Ուրեմ ինքը գորյունին գյանք, գորյունը մաշտոցի գյանքի մեջ կտեսնե 4 ֆազ, 4 ամկրտան։ Իր առաջին անգամ, երբ որ մաշտոցը աշխարհական կյանքը գտեք և գտարնագրողական, կարևոր հետն է, երկրորդը, երբ որ դեսկսի կարոս չություն, գերթա, ծանազան դեղեր և կսկաբետկը քիլերում, այն ադեն ինքը կստեղծե քիլերը, երկրորդ, Հետո աշտոց գտարնա վարտաբետ, վարտաբետ ասել էր այն ապեն դոկտոր անթեոլոգի, վարտաբետ այդ ասել էր, հետո վերջավորության գրնանք ասել աշտոցը իր այդ սուրբ առաքինությունները կործատրը, Որան մաշտոցին պանը գորմինին քիրկը արժեքավոր է որ դետ եղեկություն է հոլոր բրացյալ հեղինատերի մեկան են, անունը չեն դար անշուս։ Հետո անշուս կա նաև այդ ձևով մոդենալու պանը, այդպես հերդարական գերբով մոդենալու ձևը հետաքրական է չէ ուսում նա սիրվածի պրայ, որով դեմ ադիկան մեջտան կհան է, կարևոր գետն ու, պազմացիկ է է։ Ինչու ամար հայերը մաշտոցը որինակ ուզեց, որ հայերը ունենան իրենց տարելը։ Որինակ ինչու մաշտոց չարավ ունարեն այդուպենը, ինչու անոր վրաճա վերցուց հայերեն այն ծայները, որ հունարեն իմեկ չգարին, չէ, ինչ-որ կարելի է ձրնար բագասները ավելցնել և 36 ծայնի ասնել, ինչու ասորերեն չարավ, ասորիներ նարում է ինչէ, ասորերեն չարնել է գրնա կասկնա, որդև ասորերենը ծայնավորները չէ Իշտեր մաշտոց ուզեն ծայնավորները կրել, լեվայել, ուրեմ, լեկոնսոնը լեվայել, պետք է կրել, պաղացայները ծայնավոր պետք է կրել, ուրեմ, ասոր էրենա, թերևս իրենամար, ոտուներ չէ, պայտ հունարենը, նա ուներ բագասներ, ուրեմ, ոչ ասորեր են, ոչ հունար են, ուրիշ, ինչու, որով է դեղ հոս է, որ մեջը, տեկստերում մեջ կհայտնվին, այն կաղապարը, որ այդ ուպենը բետք է կա լեզվին մեջը, այսինքն այդ ուպենը չի կարադատ թուրսեն, այդ ուկա լեզվին մեջը, եթե լեզվին մեջը կա, ամպխանտեղը լա, այսինքն ուրիշ են առնովա։ Եվ հաճախ տեկստին մեջ կսվի
Gat kara parabor in darer gain yev eto anok mortsvat zein adichi takhvat zein hima yet got gehameto asin yet petke hamen uremen gorin chuzer vor darer aypes meng men kortsvat mortsvat heto berstin kortsatutyan mech trvats eva uremen kahapar aynevor petke Les vin mecchen.